Վերջի օրերն է, դա արդեն սա դռների պատուհանները ջարդած էր այդ թանգարանի, մի 160 հատ կարգի գորգ, մեկ էլ այդ գեղանկարչությունը, պլուս խեցեղ են մի 30 հատ, շատ յուրահատուկ խեցեղ են, մի 90 հատ մնաց, բայց այդ 30 հատը իր այդ օրիգինալ էմալը, բանը իր վրակա գույները, ես չէի կարա թողել դրանք։ Իր տեսակով եզակի է սա, որովհետև Վարդան Աստատրյանը տարիներ, տասնամյակներ նվիրել այս գորգերը հավաքելուն, ինքը գիտի որ գորգը որ գյուղից է, ինչ ձևով է գործած և երբ, դա էլ է եզակի, որովհետև սովորաբար գորգերի հավաքածոները այդ մանրամասնությունը չունեն։